նանք զորե, ուժ դառնանք։ Բոլորը ինձ վերջերս էս այսպես էին, եւ այդ ժամանակ շուշ բարը ստիպված իմ շուշն էին բարում, որովհետեւ ինձ համար դժվար էր շարժվել, պարել, ապրել եւ որպես երկչի եւ պարզապես որպես կին։ Չգիտեմ հիմա ինձ հետ ինչ կլիներ, եթե ճիշտ ժամանակին ես չհանդիպեի դոկտոր Դավիթ Դավթյանին ու նիհարելու իր մեթոդին։ Ժամանակ մի կորցրեք, դոկտոր Դավթյանի մեթոդը հրաշքներ է գործում։ Շնորհակալ եմ բժիշկ։